Հյուսիսային Կորեան վերսկսել է արբանյակների արձակումը։ Տեղի պետական լրատվամիջոցները հաղորդել են, որ լրտեսական արբանյակը հաջողությամբ դուրս է բերվել ուղեծիր։ Փհենյանը նպատակ ունի լրտեսական արբանյակների միջոցով վերահսկել ԱՄՆ-ի ու տարածաշրջանում Վաշինգտոնի դաշնակիցների զորքերի տեղաշարժը, սակայն ըստ դիտորդների շատ բան կախված կլինի այդ սարքերի արած պատկերների որակից ու քանակից։ Այս տարվա սկզբին Հարավային Կորեայի զինվորականները ծովում հայտնաբերել էին հյուսիսկորեական արբանյակի մասեր։ Անգամ տարժական հնարավորություններով արբանյակը կարող է լավել հյուսիսային Կորեայի իրազեկվածության երեքշաբթի հյուսիսկորեական արբանյակի արձակումը անակնկալ չէր, սակայն այդ պատճառով Ճապոնիայի հարավում իշխանություններն անգամ նախազգուշացրեցին մարդկանց։ Նույնիսկ եթե նպատակը արբանյակի արձակումն է, Հյուսիսային Կորեայի կողմից բալիստիկ հրթիռների օգտագործումը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի համապատասխան բանաձևերի կոպիտ խախտում է։ Արձագանքելով Փհենյանի քայլին, մեծ Բրիտանիայում պետական այցով գտնվող Հարավային Կորեայի նախագահ Յուն Սուկ Յոլը կարգադրել է մասամբ կասեցնել երկու կորեաների միջև կնքված ռազմական համաձայնագրի կատարումը։ Համաձայնագիրը կնքվեց 2018-ին Սեուլի ու Փհենյանի միջև հազվադեպ համեմատաբար բարի դրացիական հարաբերությունների ժամանակաշրջանում։ Այդ փուլը, սակայն, կարճ տևեց, քանի որ շուտով Հյուսիսային Կորեան վերսկսեց իր ռազմական փորձարկումները։ Այս ամսվա վերջին Հարավային Կորեան նախատեսում արձակել տեղական արտադրության առաջին լրտեսական արբանյակը SpaceX հրթիռի միջոցով։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն,